Առաջին ալիքը եւ Յուքոմ ընկերությունը ներկայացնում են Հայաստանը Եվրատեսիլ 2015-ում։ Բարի երեկո։ Առաջին ալիքի եթերում իր աշխատանքն է սկսում Եվրատեսիլ 2015-ի օրագիրը։ Մենք շարունակում ենք ներկայացնել Եվրատեսիլի հետ կապված բոլոր հետաքրքիր նորությունները։ Այսօրվանից սկսած յուրաքանչյուր շաբաթ մենք ձեզ պատմելու ենք Genealogy խմբի անդամների մասին։ Ներկայացնելու ենք նրանցից յուրաքանչյուրի կյանքի, ընտանիքի եւ ստեղծագործական գործունեության մասին պատմություններ։ Այս շաբաթ խոսելու եւ բացահայտելու ենք Վահեի եւ Ստեփանիի կյանքի հետաքրքիր էջերը։ Բոլորն արդեն երևի գիտեն, որ Վահեն ներկայացնում է Աֆրիկա աշխարհամասը։ Եթովպայում հայկական հետքերն ունեն հազարամյակների պատմություն։ Հատկապես ուշագրավ են հայ-եթովպական մշակութային հոգևոր կապերը։ Մշակութային եւ հոգևոր բոլոր այդ արժեքների կրողն է նաեւ Genealogy խմբի անդամ Վահե Թիլբյանը։ Երկիչ եւ բարող, ինձ բացատրող երկու այն կարևոր բաները, որ կան։ Հայ, ես ուրեմն ծնված եմ Եթովպիա, մայրաքաղաքը Addis Ababa, փոքրիկ եղած այդտենես, ուրեմն երկել, բարել շատ էի սիրում։ Ես իմ մորեղբայրս եւ մորաքույրս ուրեմն մի բանդ ունեին երջախում, ասենք երաժշտական բանդ ունեին, աններ Սևան բանդ, միշտ գնում էի իրենց փորձի ատենը, իրենց լսում էի, հայկական դպրոց եմ գնացել, ուրեմն մինչև 6-րդ դասարան հայկական դպրոց ունենք Եթովպիայում, եւ ես գնացել եմ այնտեղ, ուրեմն եւ նույնիսկ դունա մենք հայերեն ենք սովորել, մամես պապես երկուսը հայ են։ Մեր ուսուցիչները եւ ուսուցչուհիները, որ փոքր խաղոտ են եղել, միշտ մեզի սովորեցրել են հայերենը, հայոց պատմությունը եւ անշուշտ գրոնը, որ հայերենով ենք սովորել։ Հայկական դպրոցեմ վերջը, մինչև 6-րդ դասարան, անգիվերջ գնացել եմ անգլիական դպրոց, մինչև ասենք 12-րդ եւ 13-րդ մի International Baccalaureate Program-ը կար այդ դպրոցում, ուրեմն անգիվերջ գնացել եմ Կանադա, University of British Columbia բախտ ունեցա գնալու, եւ այնտեղ ես սովորել եմ ճիշտապես իմ Bachelor of Science degree-ս, այդ որ biology-ի մեջ, ուրեմն General Science degree in biology։ Համալսարանում գար նաև բարի կլուբ, ասենք, սովորեցնում էին ballroom dancing, ասենք ballroom-ի բարեր։ Ես սիրում էի Latin American ballroom dancing, ինչպես նաև salsa, եւ այնտեղ սկսա սովորել ես բարի դասերալներ, որով մինակ ասենք biology-ն ձիփավական չէր, ինձ ուրախ չէր պահում։ Իմ ընտանիքը շատ կարևոր ինձ համար, ուրեմն մամաս, պապաս եւ քույրս բնակում էին Եթովպիա։ Դունն էի գարոդել ինձ համար, դունս ասենք Եթովպիան այդքան բանավոր, ասենք այդքան կարևոր է, որ իմ ցանկը Եթովպիայում, ես որոշեցի այդ վերադառնալ դեպի Եթովպիա, ավելի ուրախ է այնտեղ։ Հայկական համայնքը Եթովպիա հիմա շատ մեծ չէ, ափսոս, մոտ 100 հոգի գանք, մինակ 100 հոգի, ոչ 100 ընտանիք, 100 հոգի, բայց դեր ունենք մեր եգեղեցին, ագումբը եւ դպրոցը, եւ մենք էլ ապրում ենք այնտեղ, ուրեմն հայկական հայերս միշտ լինելու ենք, կարծեմ Եթովպիա, եթե նույնիսկ մարդ չլինի այնտեղ, այդ ասենք եգեղեցին, ագումբը եւ դպրոցը միշտ մնալու են այնտեղ, վստահ եմ։ Երաժշտության ցանկս սկսա 2008-2009 թվականին, ծանոթացա մի ամերիկացի, որ ապրում է Եթովպիա, իր անունն է Քենի Ալեն, ինձ հարցուց եթե կարող եմ ասենք երկրորդ ցայն երկել իր CD release-ի համար, սկսա իրեն հետ աշխատել, եւ սկիզբը չէի կարծում, որ ես պիտի երգեմ թե Եթովպերեն թե հայերեն իմ CD-ի վրա։ Դենց բանով սկսանք միքսանել,
Եվ ալբոմը լրացավ, ինձ իմ պրոդյուսերը ասաց, ինչ պիտի ասենք էս ալբոմի անունը, ուրեմն ես ասի, ինչ լավ, mixology, ուրեմն mixology ինչ է, the study of mixing. Ես չէի ուզում առաջին իմ CD-ին վաճառվի, ուզեցի ամեն մարդ ստանա այդ CD-ին իբր նվեր, թե հայերը, թե եթովպացիները. Սկիզբը որոշել էի բժիշկ դառնամ, բայց միտքս փոխամ եւ հիմա երաժշտության մեջ շատ ուրախ եմ, իսկապես շատ, ոչ թե բժշկությունը վատ է, բայց ինձ համար չէր, այս տարիներ վերջ ես անդրադարձա, որ երաժշտության կամ մյուզիկի յանքը շատ ավելի հաճելի է եւ ինձ համար է, իհարկե եթե բժշկությունը չտողնեի, չէի նստելու ստեղ, որ լինեմ, ասենք, Եվրատեսիլի 6 երկողներից մեկը։ Իմին 35-րդ տարեդարձը, առաջին անգամ լալով դոնեցինք Հայաստանին։ Ես հյուրանոցում պատրաստում էի հանգստանալ, թուրս զարգին։ Շատ-շատ ուրախ եմ, ինձ համար այդքան մեծ նվեր էր այդ, այդքան մեծ, շատ շնորհակալ եմ, ինձ սենց ընդունել է մեծ բան ինձ համար, մերսի։ Բոլոր այդ շնորհավորանքներից և ջերմ խոսքերից Վահեն իհարկե շատ էր հզվել, սակայն նա դեռ չգիտեր, որ մեկ այլ շատ ավելի հուզիչ անակնկալ նրան սպասում էր արդեն առաջին ալիքով։ Ծակող արևի երկիր Ճապոնիան միշտ եղել է հետաքրքիր և ինքնատիպ, միշտ զարմացրել է իր հյուրահատուկ մշակույթով, նույնքան հյուրահատուկ և ինքնատիպ է Ասիան ներկայացնող Genealogy խմբի անդամ Ստեֆանին։ Ճապոնացի մոր և հայ հոր դուստր Ստեֆանին միշտ հպարտացել է իր հայկական արմատներով, իսկ Genealogy-ի շնորհիվ կատարվեց նրա վաղեմի երազանքը, նա վերջապես եկավ Հայաստան։ I don't know if I could just describe in one word, but I guess I should say that I'm a singer. A lot of people tell me that they don't know where I'm from, but I'm half Japanese and half Armenian. I was born and raised in the United States until I was 13, and then I moved to Japan. And I've been singing ever since. My father is, of course, Armenian, and I was very close to my grandparents as well, and they actually live in the States too. My grandmother was born in Lebanon and my grandfather was born in France, and they got married and moved to the United States, and it was Wisconsin where they lived. I used to always go there as a child, and you know, I'd hear them speaking Armenian all the time. They'd cook me Armenian food. They were so cute and they were so, you know, in love with each other, and it was my Japanese mother that has been always telling me how much she loved Armenians. She always said that Armenian people were so loving and caring, and they took really good care of my mother because she was, you know, obviously born and raised in Japan until she got married, because my father and my mother met in Japan. And they moved to, when they moved to the United States, my mother didn't speak any English, of course, but you know, my grandparents really took good care of her. I was a very quiet child, actually. I have a brother. He's 2 years younger than me, and we are very, very close. Like, we share everything with each other, and we've been close since when we were really little. So, you know, we were our best friends, and we loved watching music videos and, you know, pretending to be divas and together. And maybe that's where the love of my music came from. I went to Japanese school every Saturday, and I went to American school every Monday to Friday. So I was like a normal American student. I actually started singing seriously when I was about 12 or 13.
So when I finished school, I just ran home because I wanted to practice singing. Like I wanted to tape myself singing. My mom had like all these tapes. She went to university after she had us. So she had like all these tapes of, you know, her classes. Like she would tape them for notes. And I would find those cassette tapes and I didn't know what it was, so I just record all over the tapes. I kind of threw away her notes and covered it with my singing, but she didn't get mad at all. I went to take an exam to attend high school in Japan. A university was connected to the high school. And then I majored in law. I was really into music at the time, so I was basically studying like a little bit, and then mostly I was doing like music. But I enjoyed school. I love being with friends and, you know, learning. But actually, my biggest joy was in music. Professional start of my career was when I was 19. That's when my record company, it's called SME, but it's a part of Sony, signed me, and they decided that I could release an album, and that was the most exciting moment of my life. I started recording when I was 18, and with my producer, and he helped me out a lot, and the album was actually pretty nice. I'm very satisfied with it, although it was like 7 years ago, but. And I also received the Best New Artist Award back in the day when I debuted. So that's a big thing for me, yeah. I'm very proud of that. So I'm kind of teaching children right now to sing at a school. And that's, you know, I really wanted to help out other people, and you know, it also helps me. Because I never really study the specifics and, you know, all that stuff. And the school has like everything organized, so you know, I'm like, oh, this is what this means, and I'm finally getting like the formal training myself, and then now I get to help these kids with dreams, and you know, it's amazing. I went to Japan because I wanted to discover my Japanese side, because you know, the US, it's great because there's a lot of identities, but I also wanted to, you know, see a little bit more of the Japanese side. So I wanted to go to university there, and I just wanted to see what it was to, you know, start a singing career. I thought it was a good start to start in Japan, and I've been always, you know, wishing to come here. And you know, there were times where I was close to coming here, but I never really made it because, you know, it's so far away, and I don't have any relatives really close because, you know, they all got spread all over the world. You know, most of my relatives, I guess, my ancestors are in France. And also the United States. So, you know, I go back to the United States every once in a while. So I'd see my Armenian family. I have a huge Armenian family in the States. But, you know, I really wanted to come to, you know, the homeland. So I'm so excited to finally be here. And, you know, with music, with something I love to do. And I've always wanted to speak Armenian. I've been bugging my father forever and ever, but he gets shy. I've heard a few words. Obviously, my grandparents speak Armenian, so I've been, you know, hearing words here and there, but I really like wished that I'd been speaking it since I was a little child, and I wanted to be a fluent Armenian speaker, and I feel so bad in a sense, but yeah. Although I'm really far from the homeland right now, you know, I live in Japan, and I, you know, Armenia is pretty far away. You know, it's still inside of me. I'm still Armenian, and you know, that's something that you can't deny. You know, I'm Armenian, and I really felt that when I, you know, stepped on the ground. Face the Shadow երգի տեսահոլովակը միանգամից սիրվեց հանդիսատեսի կողմից և ստացավ դրական արձագանքներ. Իսկ ինչպես ստեղծվեց տեսահոլովակը, ովքեր էին աշխատում կադրից դուրս, ինչ զգացողություններ ունեցան մեր մասնակիցները. Բոլոր այս հարցերի պատասխանները և տեսահոլովակի ստեղծման մյուս հետաքրքիր մանրամասները դիտեք մեր վերջին տեսանյութում. Action.
Ընդհանրապես առաջին համագործակցությունը չէր հանրային հեռուստատեսության հետ, որովհետև տարիներ առաջ նկարանել էի մի քանի բազմասերիալ ֆիլմ, բայց Եվրատեսիլի շրջանակներում առաջին անգամ էինք համագործակցությունը։ Առաջին անգամ չէ, որ աշխատում եմ Եվրատեսիլի թիմի կազմում, և առաջին փորձը իմ համար շատ հետաքրքիր էր, և բնականաբար այս անգամ ես նույնպես մեծ հաճույքով համաձայնեցի։ Երկար քննարկումներ եղավ, քանի որ սա այն հերթական տեսալուղակներից չէ, որ դու կարող ես շատ ազատ ինչ մտքիդ գալիս է, ինչ զգում ես արտաբերես, որովհետև կա խնդիր, կա կոնցեպտ, որը որ պետք է ճիշտ ներկայացնի, և խնդիրը այստեղ ներկայանում որ 6 հոգի մասնակից կար։ Անկեղծ ասեմ, որ կար մտավախություն, որ կարող են ինչ-որ շփման հետ կապված պրոբլեմներ առաջանալ, չէ՞ որ մեր մասնակիցները շատ տարբեր երկրներից են, և այդ ամեն մի երկիրը ունի իր մշակույթը, և մենք ակնկալում ենք, որ մասնակիցները կլինեն շատ տարբեր, բայց ի ուրախություն մեզ բոլորիս, բոլոր մասնակիցները պարզապես հրաշալի մարդիկ են և պրոֆեսիոնալներ են գործի, և շատ կարևոր է, որ նրանք շատ պատրաստական արտիստներ են և պատրաստ են աշխատել մինչև վերջի կետը, որպեսզի ստանալ լավ արդյունք, և ամբողջ ընթացք աշխատանքի նրանց հետ անձամբ ինձ համար եղել է պարզապես հաճույք։ Կոնցեպտը ի սկզբանե արդեն լիքը բանասում էր, քանի ունենք 5 մայրցամաքներից 6 մասնակից, որոնց պետք է միավորել և ստանալ genealogy խումբը, գաղափարը, ընտանիքը, գերդաստանը, ի սկզբանե արդեն որոշ լուծումներ, քանի որ դու գիտես, ուղղակի դու պետք է ներկայացնես յուրովի։ Ինչպես գիտեք, մեր հերոսները տեսահոլովակում հանդես են գալիս երկու լուքով, նրանց առաջին կերպարը շատ ժամանակակից է և համապատասխանում է նորաձևության վերջին միտումներին, մասնավորապես նրանք կերում են անթև oversize հագուստներ, որոնք զարդարված են ելի շատ նորաձև կրծքանշաններով, կրծքանշանների վրա պատկերված են նրանց ընտանիքի անդամները, ինչպես նաև դրվագներ հայկական ճարտարապետությունից։ Ինչպես հասկանում եք, այդ ընտանեկան պորտրետներով կրծքանշանները մեր genealogy գաղափարի մեջ են։ Մեր երկիչների երկրորդ լուքը ոգեշնչված է պատմական հագուստից, բայց ընտրված են այնպիսի ձևվածքներ, որոնք ժամանակակից են դիտվում նաև այսօր։ Նաև օգտագործել ենք հայկական արծաթյա զարդեր, որոնք լրացնում են և ամբողջական են սարքում այդ կերպարը։ Այո, կան հիմքը դա մեր հին սերունդը և նոր սերունդը։ Ցույց ենք տվել իսկական հայ կերպարը, ընտանիքի, գերդաստանի, որովհետև մեր հզորությունը մեր ընտանիքների մեջ է, մենք եղել ենք, կանք ու մենք ամուր ենք։ Սա մի գաղափար է, որը որ մտածված է, որ ցույց տալ գերդաստան, genealogy, որը որ տարբեր մայրցամաքներից եկել են, հավաքվել են, մարդիկ, ովքեր երբևիցե իրար հետ ծանոթ չեն եղել, բայց երբ որ ես նայում էի տաղավարում, նրանք ոնց արդեն իրոք դարել են մի ընտանիք։ Ոգեշնչման գլխավոր աղբյուրը անշուշտ հենց genealogy գաղափարն էր, այն գեղեցիկ մտահղացումը, որը հանրայինը այս տարի ներկայացում է Եվրատեսիլի շրջանակներում, և բնականաբար նաև շատ մեծ ազդեցություն ունեին հենց մասնակիցների անհատականությունները, որովհետև նրանք շատ տարբեր են, շատ յուրօրինակ, և բոլորը յուրովի շատ հետաքրքիր։ Ես գիտեի, որ շատ բարդություններ է լինելու, որովհետև աշխատելով 6 արտիստի հետ պետք է իմանաս նրանց արտիստիզմը, պետք է իմանաս նրանց կարողությունը, պետք է իմանաս ինչպես իրենց ներկայացնել և ներկայացնել մի բան, որ ունի մեր գաղափար։ The director is so good, so professional, and he give us a lot of details to how to play, and after he let us to do what we feel. Մեր դիրեկտորը շատ բաներ, շատ perfectionist է, անի հայրենով չեմ գիտեր ինչպես ասեմ, բայց կարծեմ ամեն ինչ շատ գեղեցի պիտի լա։ Շատ հաճելի է թե ինձ համար, թե ամբողջ թիմի համար, որ մեր տեսահոլովակը ստանում է բացառապես լավ արձագանքներ, և շատ հաճելի է, որ նկատվեց այն աշխատանքը, որը մենք տարանք, և շատ հաճելի է, որ նաև մեր տեսահոլովակը ունի բավականին մեծ քանակի դիտումներ YouTube-ում։ Դա մեզ հույս է տալիս, որ մեր ելույթը նույնպես մեծ հաջողություն կունենա այս տարի։ Սկիզբը շատ վախեցած էի, որտեղ ես սենց վիդեո ես կյանքիս մեջ չեմ արել, ուրեմն ինձ համար իսկապես առաջին անգամն էր, բայց գես ժամ վերջ, որ արդեն մի քիչ վարժ դարձանք, մանավանդ Արենի direction-ներուն ասենք, որ ցույց տալիս էր մեզ, իսկ հենց արեք, տենց արեք, իսկապես լավ էր։ Ես միշտ փորձել եմ
տեսահոլովակները նկարանել այնպես, որ յուրաքանչյուրը յուրով էին գալի, երկու տեսահոլովակը զուգահեռ էին աշխատում։ Ես տանջվում էի, որովհետև պետք է հասկանաս, ով որ հատվածն է երգում, ինչի, եւ այդ զուգահեռ ամեն ինչ աշխատանքը, բայց շատ արագ էր ամեն ինչ արվում։ Ինձ դուր եկավ, որ միանգամից կողմնորոշվում ենք ընդհանուր հանրային հեռուստատեսության հետ, մեր բոլոր աշխատանքը, որ միանգամից որոշվում էր այսպես եւ գնացինք։ Ինձ համար օրինակ շատ հաճելի էր աշխատել հանրային հեռուստատեսության հետ Եվրոպեսիլի շրջանակում։ Ավարտին մոտեցավ եւս մեկ հաղորդում։ Առաջին ալիքը՝ Յուքոմ ընկերությունը եւ իհարկե Genealogy խմբի մեր արտիստները շարունակում են պատրաստվել Եվրատեսիլյան մեծ ելույթին։ Իսկ դուք, սիրելի հեռուստադիտողներ, միացեք մեզ յուրաքանչյուր շաբաթ, որպեսզի ծանոթանաք բոլոր նորություններին։ Անպայման գտեք եւ հետեվեք Genealogy խմբի էջերին տարբեր սոցիալական ցանցերում՝ Facebook-ում, Instagram-ում, YouTube-ում, Twitter-ում։ Մենք եւ մեր մասնակիցները սպասում ենք ձեր ակտիվ գրառումներին։ Կհանդիպենք մյուս շաբաթ։ Զգալ երկի կախարդանքը, հայտնվել Վիեննայի շտատ Հալե դահլիճում, երկրպագել Եռագույնի տակ հանդես եկող Genealogy խմբին Եվրատեսիլ 2015-ում։ Այս ամենը Յուքոմի հետ քեզ համար կարող է դառնալ իրականություն։ Յուքոմի բաժանորդ ես, ուրեմն զանգահարիր Եվրոպայում բնակվող ընկերներիդ, հորդորիր նրանց լինել Genealogy-ի կողքին, կուտակիր միավորներ և ուղևորվիր Եվրոպա։ Յուքոմ